Սիսիանից 7 կիլոմետր հարավարևելք Նորավանն է, որն ունի մոտ 500 բնակիչ, 100 տնտեսություն, 1 մանկապարտեզ եւ 1 դպրոց։ Բնակավայրը ժամանակին 4 կողմից շրջապատված էր ադրբեջանական գյուղերով։ Բնակիչների խոսքով ադրբեջանցների միմյանց հետ շփումները հնարավորինս կանխելու համար Նորավանը սեպիպես խրել են այստեղ։ Այսպես է եղել հիմնադրումը։ Իսկ այսօր արդեն 90 տարեկան է բնակավայրը, ինչի արդիվ տեղացիները մեծ պատրաստություն էին տեսել։ Կազմակերպել էին տարաբնույթ միջոցառումներ։ Գյուղի երեխաները հանդես եկան երգերով, պարերով ու ասմունքով։ Ավանդույթի համաձայն ճոխսեղաները են գցել, ինչպես իրենք են ասում, մարդամոտ ու հյուրասեր ժողովուրդ են, հատկապես տոնակատարությունների ժամանակ ոչինչ չեն խնայում պատվով ներկայանալու համար։ Մեր սեղանին դրած է ավանդական, ասենք, մեր հալվան, ամեն ինչ ստեղծված է տնից, տնական հավ, ունենք փլավ չամիչով, բրնձով փլավ, ունենք մասուր, որը մեր հին ճաշատեսակների մեջ է մտնում, գաթան խորիզով, գաթան թթուները, բանիրը մի քանի տեսակ, որը ստեղծված է մեր ձեռքերով տնա։ Տիկին Էլմիրան Գոբելենի խումբունի ասում է, չնայած մի շարք խնդիրներին, այդ թվում անբարեկակ ճանապարհներ, ոռոգման ջուր, այնուհանդերձ ամեն ինչ փորձում են անել գյուղը ապրեցնելու համար։ Պետք է աշխատել եւ ապրել։ Անձամբ իմ ընտանիքը ստեղծում է հացը, իմ ամուսինը կոմբայնավար, մեխանիզատոր, ворորդ, որ աշխատում է, լավ էլ ապրում ենք, ով աշխատի նա գտի, հաստատ։ Միրգը հավաքել ենք, թթվեցրել, եռացրել, այնուհետև թորել։ Նորավանցի Գրիգոր Պապյանի խոսքով լավողի ստանալու համար պետք է ճիշտ ժամանակին եռացնես, իսկ օղին տեղում թորելը տոնի արդիվ է, քանի որ առանց դրա սեղանները դատարկ են թվում։ Միացրել ենք հյուրերին ցույց տալու համար, հյուրասիրելու համար։ Առից օգտվելու կցանկանամ նաև շնորհավորել գյուղացիներին։ Նորանոր հաջողություններ, գյուղը թող բարգավաճի ծաղկի, ես ինքս էլ պատրաստ եմ գյուղի համար ամեն ինչ անելու։ Նորավանը շատ սիրող եւ մշտապես գյուղում բնակվել ցանկացող Զաբելա Արշակյանը ուզում է գյուղատնտեսությամբ զբաղվել, մշակել ագիներ, նաեւ խմոր հունցել է սովորել։ Հացաթխման պրոցեսը շատ է դուր գալիս, խմորը հունցել ենք, հիմա գրտնակում ենք, կուզենայի ունենալ իմ սեփական փուռը։ Նախշուն Յազուլյանը հին նորավանցի է, ասում է գյուղից կտրվել չի ստացվում։ Հետաքրքիր էր մեր գյուղը, մշակույթային արժեքների հետ, մշակույթի հետ շատ կապված։ Ես հիշում եմ, որ մեր գյուղ գալիս էին այնպիսի թատերական խմբեր, որ հիմա ասեմ ձեզ, երևի կզարմանաք, Սունդուկյանի անվան պետական դրամատիկական թատրոնից, Պատանի հանդիսատեսի, այնպիսի երաժշտական խմբեր, Մեր Անգուլյանի անվան, խոսքով հետաքրքիր էր այն ժամանակ։ Գյուղում հանդիպեցինք 5-ամյա Էդիկին, ով կյանքով 60 տղա է, սիրում է դպրոցն ու պատրաստում է նկարիչ դառնալ, նախ ընտրում է վառ գույները։ Ֆլոմաստերներից չուրացել են տերամը, չկարում լավ նկարի։ Արևո, բայց ուղղակի սրանք չուրացած են, լավ չներկեմ, դրամը այսքանն է։ Սա մեր գյուղի արևն է։ Ամենալավ բանը դասն է, գրավորն ու դասերը։ Էն արբենարանը մացեմը գրավորը սաղ սիրում է։ Տոնական միջոցառումները տիրող ուրախ տրամադրությունը փաստում են, որ խոշորացումից հետո համայնքի բնակավայրերը չեն մնացել լուսանցքում, ուշադրության կենտրոնում են։ Ես ինքս պատրաստ եմ մշտապես աջակցել հնարավորության սահմաներում, նշեց Սիսիան համայնքի ղեկավար Արթուր Սարգսյանը, ավելացնելով, որ բնակավայրի հետ կապված մի շարք ծրագրեր կան։ Սուբվենցիոն ծրագրով արդեն հաստատվել է 15 հրապարակ, որից մեկը պետք է կառուցվի Նորավանում, որը ես մեկ ամսուկես առաջ հանդիպման ժամանակ խոսք եմ տվել մեր բնակիչներին, դրանից բացի այս տարվա ծրագրի մեջ արդեն ներառել ենք, մենք տեսակ, որ մանկապարտեզ ունենք 27 երեխայով, բայց երեխաները քնելու տեղ չունեցում, 6-ը ծրագրով այլ երեխաների քնելու, խոհանոցի եւ մնացած հարցերը կկարգավորվի։ Համայնքի ղեկավարը նշեց նաեւ, որ կասֆալտապատվի M2 մայրուղին Նորավան Վաղատին միջհամայնքային ճանապարհին կապող 5 կիլոմետր երկարությամբ հատվածը։ Հուսանք, որ շուտով այդ ծրագրերը կյանքի կկոչվեն եւ շատ նորավանցներ կվերադառնան ու կշնացնեն իրենց բնակավայրը։